Martin Tes Shapaturva Yekirgetsi Newton-e. Եվ մենք շատ օգտակար կթանք, որ հիմա մի հատ սերտենք. Եզեկիելի մարգարեությունն է երրորդ գլուխ, 16-ում. Յոթորից հետո տիրոջ խոսքը ինձ եղավ ասելով. Որդի մարդո, քեզ Իսրայելի տան վրա դետ դրեցի, երբ որ իմ բերանիցս խոսք լսես, դրանք իմ կողմես զգուշացրու, երբ անբարիշտին ասեմ, թե անշուշտ պիտի մեռնես, ու դու նրան չզգուշացնես, և չասես, որ անբարիշտը ապրելու համար իր չար ճանկային զգուշանա, այն անբարիշտը իր անօրենության պատճառով պիտի մեռնի, բայց նրա արյունը քո ձեռքեդ պիտի պահանջեմ. Իսկ եթե դու անբարիշտը զգուշացնես, և նա իր անբարիշտությունեն ուր չար ճամփային չդառնա, նա իր անօրենությունով պիտի մեռնի, բայց դու քո հոգիդ ազատած կլինի. Երբ արդարը իր արդորությունից դառնա, չարություն անի, և ես նրա առջև գայթակղություն դնեմ, որ անիկա մեռնի, նրան զգուշացնելու համար նա իր մեղքերի մեջ պիտի մեռնի, և անոր արած արդարությունը պիտի չհիշվի, բայց նրա արյունը քո ձեռքեդ պիտի պահանջեմ. Իսկ եթե դու այն արդարին զգուշացնես, որպեսի մեղք չգործի, ու եթե նա մեղք չգործի, անիկա անշուշտ պիտի ապրի, խրատ մտիկ անելու համար, ու դու քո հոգիդ ազատած պիտի լինես. Այստեղ տեսնում ենք, որ շատ լուրջ հարցեր կան, և այս հարցերի մեջ կարևորագույնը մեկն է, որ հավիտենական հոգու կորուստի հարց կա։ Եվ այս հավիտենական հոգու կորուստը կապված է այս մարդու և շրջապատի հետ հարաբերությունից։ Շատ կարևոր մի բանը, օրինակ հայրենիքի մեջ մենք հիշում ենք, մարդը կանգնում է աղոթքին և աղոթում է Աստծուն։ Սա հաղորդակցության հարց է, ինքը անկեղծ Աստծուն կանչում է, ասում է հայր, մեր հայրը, դու որ բոլորի հայրն ես, դու որ երկնքում ես, սուրբ լինի քո անունը, քո թագավորությունը գա, քո կամքը լինի և այլն։ Այսինքն մարդը հաղորդակցություն ունի Աստծու հետ։ Եվ ես հաղորդակցությունը առաջներում եսպես չի եղել, մինչև Քրիստոսը ես հաղորդակցությունը եղելը Իսրայելի շրջապատի մեջ, դրա համար Աստված Իսրայելին թույլ չէր տալի, որպեսի հաղորդակցվի մյուս ազգերի հետ, ինչի համար, որպեսի կախարդությունը ներս չգործեր Իսրայել, որպեսի այն ազգերի արած սովորությունների համապատասխան ինքը չաներ։ Այսօր էլ մեր ազգի մեջ շատ անհարմար բաներ կան, անճոռնի բաներ կան, որ Աստծուն հաճելի չի, դրանք գուշակներն են, կախարդները, այսօր կախարդությունը տանդ նստած ինտերնետով կարաս մտնես տարբեր տեսակի թուղթու գրեր, կախարդություններ և այլ բաներ անես, սա մի անշնորհք բանը, որ Աստծուն կարշելի է։ Բայց մենք մի հատ ուրիշ բան ենք տեսնում, որ այդ հայր մեր աղոթքը, որ շարունակում է, ասում է հայր, ներիր իմ պարտքերը, ուրեմն մարդը շրջապատված է մարդկանցով, ամեն մարդ շրջապատված է մարդկանցով։ Այս շատ հետաքրքիր անգլիացի գրող կար, որ այդ Ռոբինզոն Կրուզոն ա գրել, այս մարդը պատահաբար ընգրում է մի հատ կղզի, հը? Դանիել Դեֆո։ Դանիել Դեֆո։ Բարձ դիտեսնով։ Լավ, հիմա ով որը, մի հատ մարդ ընգնում է կղզի,
տեսնում ենք այդ մարդը այնտեղ նույն դժվարություններն ունի, ոնց որ իր երկրում։ Հա՞։ Մեզ թվում է, որ այս մարդիկ չլինեն, մենք դժվարություն չենք ունենա։ Աստված այդ մարդուն վերցրել է տարեքցի այդ կղզին, անմարդաբնակ կղզի, ոչ մի մարդ չկա։ Եվ տեսնում ենք այս մարդը, որպես մարդ անհատ, նույն դժվարությունները ունի։ Բայց հայր մերի մեջ մի հատ հետաքրքիր բան կա, որ մենք երբեք չենք նայել։ Ասման ներիր մեր պարտքերը, չի ասում մեղքերը, ուրիշ տեղ ասում է, որ մեղքերը ների, հիշում եք, չէ, բայց ստե ասում է պարտք, պարտքը ինչ է, պարտքը ավելի է, քան մեղքը, որնակ ես տեսել եմ մեկը վիրավորը, պարտավոր եմ օգնեմ, եթե ես կարող եմ մեկին օգնեմ ու չեմ օգնում, դա ինձ համար ինչ է, մեղքը, ըտենց է գրած։ Բայց ի՞նչն է հետաքրքիր հայր մերի մեջ, հոգնակի ասը, ներիր մեր պարտքերը, մերը ո՞վ են, ժողովուրդը, ուրեմ մեր ժողովուրդը շատ մեղքեր ունի, պարտականություններ, որ թերանում է, և ես պարտականությունները, որ չի կատարում, թերություն է իր կյանքում, ես դրա համար Աստծուց ներողություն եմ խնդրում։ Դու ասում ա այն ձեմիների իմ մեղքերը, ինչպես ես եմ ներում ինձ պարտք եղողներին։ Ուրեմն, մենք շրջապատված ենք մարդկանցով, մենք այսօր կտեսնենք երկու տեսակ մարդիկ են մեզ շրջապատում։ Մեկը քրիստոնյաներ և մյուսը ոչ քրիստոնյաներ։ Ես Հիսուսը մեզ սովորացնում, ասում ա, դու ինձ այնպես ների, մենք աղոտք ենք անում, չէ, ինչպես ես եմ նրանց ներում։ Հետո մի հատ հետաքրքիր բան է խոսում Հիսուսը, ասում է, իմ ամենօրյա հացը տուր ինձ այս, օրեոր, այսօրվա հացը։ Հիսուսը չի ասում, որ վաղվա հացը տուր, հետաքրքիր էր, մեր քույրերից մեկի վկայությունը երեք կարդում է, շատ հետաքրքիր բան է, ես ասում պատգամ է տալի, ասում է այսօր կռիվ առնելու, ինչքան փող ընկնի ձեռդ, տուր հացար, Հիսուսն է ասում, ասում է, բայց մոտս փող չկա, ասում է ինչքան կլնի ձեռդ տար, մեկ էլ հենց այդ ժամանակ երկու հատ Սիրիայի քաղաքացի գալիս են, ասում են ինչ կլինի, մեր մազերը գանգրացրու, այդ նախապատերազմյան շրջանն է եղել, գանգրացնող մեքենան թանգ է եղել, այս գանգրացնումը սրակել են փող տալի, իր տան փողն էլ ամեն ինչը գնում խանութ առնում է, գնում խանութ առնում է, մեկի տեսնում է, այդ որ խանութից հետ է գալի, տեսնում է տունը մի հատ մարդ կա, ասում է այս ինչ է եղել, ասում է, քո երեք սենյակ ունես, մի սենյակդ այս մարդը վարձով է ուզում վերցնի, այս մարդն էլ գրպանից անում ահագին փող է տալի, ասում է, այս մի ամսվա փողը տալիս եմ, ինչ կլինի, այդ սենյակը լավ է, մենակ թե սեղան մեղան աթոռ բանդիր, որ ես գամ աշխատեմ մենակ ցերեկները։ Հիսուսը ես կնոջը գիտես ինչ ասում, ասում է, մարդու ես եմ ուղարկել, քո ձեռը փող չկար, շուտ վազի խանութ, մթեր կար, որտեվ կռիվ առնելու, ես գնում ա, այդ վերջի այդ վարձի փողով էլ ինչ կա առնում ա, գալիս ա, հենց դուռը փակում ա, կռիվը սկսում ա, շատ մեծ կռիվ առնում, տեղում ա ուղիղ մի ամիս, Հիսուսն ասում է, եթե դուրդ բացես տնից դուրս գաս, ես քեզ չեմ կարա պաշտպանել, դու պետք է տնից դուրս չգաս, մի ամիս նրանք դուրս չեն գալու տնից ու ապրում են։ Այս օրինակը խի բերեցի, որ մեր բոլորի կյանքը կապված է մեր շրջապատի մարդկանցից, լավ, բայց սխալ ճիշտ, այս մարդիկ կարան մեզ կործանեն, կարան մեզ բարձրացնեն, այս մարդիկ կարան մեզ մեղքի առաջնորդեն, և Հիսուսը հետաքրքիր բանը ասում Իսրայելին, Իսրայելին ասում է,
Ես քեզ օրենք տվեցի, այդ օրենքը քո շրջապատի մարդիկ չունեն, որպեսզի դու նրանցից անջատվես. Բայց հիմա Քրիստոսով, Աստված Քրիստոսի հայտնությունն է դնում մեր սրտերի մեջ, եւ մեզ տվել է իր Աստվածային առաջնորդությունը այս անբարիշտ մարդկանց մեջ. Ես որ դարձի աշխատում եմ ինչ որտեղ, այս բոլորը այդ տեղը որտեղ աշխատում եմ, մեծ մասը 90% ինժեներներ են։ Եվ ես մարդիկ ասում են, Համլետ, դու խելքը թռցրել ես։ Տղա ասում են, որ դու սուրբ չասես, ոնց կարաս ապրես։ Ես տեսնում եմ, որ մեր հասարակության մեջ այն մտահնությունը կա, որ մենակ խաբեբաները, սուտասանները, թալանչիները կարող են ապրել։ Բայց հետո ի՞նչ եղավ։ Ես ուզեցի այդ հիմնարկից դուրս գան։ Տղա ասեն, մենակ քո անունը մեզ հերիք է, ի՞նչ պետք է քեզ փող տանք, թող մենք քո ընկերը լինենք, աշխատենք, էսի մեծ բան է առանց գողության ապրելը, օրհնությունը է տեսել։ Եվ մեր բրիգադը շատ մեծ գումարներ էր աշխատում առանց գողության, առանց խաբեության, առանց ավազակության։ Ինչ էր եղել, գիտես։ Բաներ չեն եղել, Աստված վերևից տեսել էր ու օրհնել էր։ Փառք Աստծո։ Հիմա մի հատ ուրիշ բան կա։ Մենք շրջապատված ենք երկու տեսակ մարդկանցով։ Ուրեմն, եթե մարդկանց հետ մեր փոխհարաբերությունները տկարանում են, մենք պետք է ուշադիր դնանք մեր Աստծո հետ հարաբերությանը։ Ուրեմն, այդտեղ ինչ որ բան սխալ է։ Պիտի աշխատենք շտկենք, պիտի լացենք, պիտի աղաղակենք, աղոթենք, խնդրենք, որպեսզի մեր հաղորդակցությունը Աստծո հետ շտկվի։ Ինչ տարբերություն իմ հաղորդակցությունը Քրիստոնյայի հետ և ոչ քրիստոնյայի հետ։ Օրինակ, Հիսուսն ասում է, երբ որ քո եղբայրը քո դեմ մեղք գործի, քրիստոնյա, գնա իրան ասա, առանձին ասա, երբ որ ընդունի, ասի ապաշխարում եմ, ների, այդ հարցը մի բարձացրու, վերջացավ։ Երկրորդ, ասում է, եթե չապաշխարի, վերցրու երկու հոգու, ով ուզում ամեն։ Գնա այդ մարդուն ասա, քո արածը ցխալ է, եթե կընդունի լավ, եթե չի ընդունի, եկեղեցուն տար, եթե եկեղեցուն տանես, այնտեղ էլ չընդունի, ի՞նչ արա, մաքսավորի ու մեղավորի նման համարի։ Ուրեմն, այդ քրիստոնյա եկեղեցու անդամը, որ Քրիստոսի անունը ունի, որ թե ինքը քրիստոնյա է, այդ մարդը պետք է համարի աթեիստ, անաստված, ինչքան ուզում է այդ մարդը Քրիստոսից խոսի։ Ու ինչ պետք է անի այդ մարդուն, պետք է հարգի, պետք է սիրի, բայց ոչ թե որպես քրիստոնյա, որպես աթեիստ, անաստված, որպես կեղծ մարդասեր մեկը։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ աստվածային հաղորդակցությունը հոր հետ մեր առաջ բացում է հեռանկարներ, բացում է բաներ, որպեսզի դրանցով մենք քայլենք, դրանցով ընթանանք, դրանցով քայլենք։ Շատ քրիստոնյաներ, այսպես չեմ տեսել եք թե չէ, ասենց հայացք ունեն, ասենց կիսաժպիտ, ես քեզ շատ եմ սիրել, ինչի տենց սիրո ճառը ասեմ, քո վերաբերմունքը թող ցույց տա սիրում ես։ Հասարակ վերաբերմունքը, որպես մարդ հարգել, ինչն է մեր դժվարությունը մարդկանց հետ հաղորդակցության մեջ։ Այսօր ուզում եմ այդ կետը շատ շեշտված լինի։ Ուրեմն, երբ որ այդ հայր մերը սովորացնում է Հիսուսը աղոթքը, դրանից հետո շատ հետաքրքիր բան է ասում։ Ասում է, նայեք, եթե դուք մարդկանց մեղքերը չներեք, ձեր երկնավոր հայրը ձեր մեղքերը չի ներելու։
շատ հավատացյալներ գտնում են, որ մեղքերը ներելը նշանակում արդարացնել, չէ՞։ Օրինակ ես գնում եմ Աստծո առաջ մեղա եմ գալի, Աստված չի ասում, ապրես տղա ջան, որ դու մեղք ես գործել, չէ՞։ Մեղքը պատման ա, մեղքը մահ ա բերում, մեղքը կործանում ա բերում, բայց Աստված Հիսուս Քրիստոսի անունով եղած այդ աղոթքս, մրմունջս, աղերսս, պաղատանքս լսելով իմ մեղքերին թողություն ա տալի և դրանք մի կողմ ա շպարտում։ Հիմա ինչ ա ասում Հիսուսը, նայ, ասում ա, դու հիշի, եթե դու կողքիններիդ մեղքերը չես ներում, երկնավոր թագավորը, հայրը, քո մեղքերը չի ներում։ Ինչ ա նշանակում ներել, նշանակում ա ծածկել, չհիշել, և այդ մարդուն, եթե քրիստոնյա ա, եթե այդ բաները արել ես, նախ առանձին ես ասել, հետո երկու հոգու ներկայությամբ ես զգուշացրել, հետո եկեղեցուն ես բերել, եկեղեցին հավաքույթ արել և ասել ա, «Էս մարդը ճիշտ ա, դու սխալ ես»։ Հիսուսն ասում ա, նրա մեղքը ների, այլևս մի հիշի, բանի տեղ մի դիր, բայց այդ մարդուն էլ, որ դու այդպես զգուշացում ես արել, այդ մարդուն դու անհավատի նման բարի, այսինքն հարգի ու սիրի։ Ինչն ա մեր երկրում մեր հավատացյալների դժվարությունը։ Մեր հավատացյալների դժվարությունը այն է, որ մենք դաստիարակվել ենք մի երկրում, որտեղ մարդը կարևոր մի բան չի։ Երբ որ մեզ ասել են, թե մարդը ինքան ա մտածել, ստեղները սաղ մազա եղել, ինքան ա մտածել, սկսել են մազերը թափվել։ Այս հիմար գաղափարախոսությունը, որ մենք կապիկից ենք կամ անասուններից ենք առաջացել, մեզ քայքայել ա մեր սիրտը։ Եվ մենք մարդը արժեք չունի մեր համար։ Օրինակ ինչի են մեր երկրում այդքան շատ աբորտները։ Մարդը եղած, չեղած, հանենք, քցենք, սպանենք, ինչ չենք կարա դարդանենք, ինչի համար, մեր ուղեղը տենց ա, մեր մտածողությունը էտ ա, մեր հասարակական ընկալումը էտ ա, դրա համար ովքեր այդ գործն էլ արել են, նրանց համար էլ, բոլորիս համար էլ մենք անկեղծ սրտով ասենք մեղա Աստծո։ Մեր կենտրոնը մարդը չի։ Եվ բայց աշխարհում կան մարդիկ, կան պետություններ, որտեղ կենտրոնը մարդն է։ Բայց ասում, «Էս մարդը, եկեք հարգենք ու սիրենք»։ Հարցը ինչ, ինչքան են հարգում ու սիրում։ Հարցը այն է, թե ինչ են գնահատում մարդուն։ Մենք պիտի հասկանանք, որ ամեն մարդ ստեղծված է Աստծո պատկերով և նմանությամբ, և ամեն մարդ արժանի է հարգանքի, պատվի։ Բայց երբ որ մարդը իր հարգը չի ճանաչում, մարդը կանգնում ասում է, «Ժողովուրդ, իմացեք, ես անասունից եմ առաջացել»։ Խի ասում, որ խղճի հանդիմանությունը սպանի։ Ես ճիշտն ասած, մի հատ խոստովանություն ուզում եմ անեմ, թո Աստված ինձ ների։ Ես կոմունիստական գաղափարախոսությունը սկզբից լավ ա թվում, հետո ես իմացա, որ ճամբարներ են պահել, փորձել են արել, պատերազմից առաջ, երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ, ուրեմն ասես մեծ հսկա ճամբար եղել կանանց, ուղղակի տղամարդկանց ճամբարներ, ուրեմն այս դռները բացել են այս կողմից, այս գնացել են այս մյուս տղամարդկանց հետ կենակցել, հետո այս նույն կանանց այն մյուս տղամարդկանց կենակցել են տղել, որպեսի ոչ ոք չի մանա, որ երեխա ունենա իր երեխեն ումիցը։ Ինչ ա նշանակում, սեփականություն չունես, բայց այդ երեխեն քոնն ա։ Ուրեմն այս բանը մարդկանց ուղղից ուզել են հանել։ Ուրեմն այս բոլշևիկները անկեղծ են եղել։ Իրանք ուզել են անկեղծ այդ հոր մոր զգացողությունը վերացնել։ Երեկ կարդում եմ այդ երկու հոգին, որ հարձակվել են Ֆրանսիայի եկեղեցու հոգևոր հովի վրա, հա, վարդապետի,
Ես վարդապետի վերջի խոսքերը, երբ որ տեսելա սրանց այս այլանդակ ատելությամբ լի հայացքով մտել են եկեղեցի, ասելա ինձնից հեռու գնացեք սատանան։ Տեսելա, որ դա մարդկային բան չէ, դա դիվայն զորություն է Արցախում իր վրա։ 82 տարեկան վարդապետին սպանել են։ Հարցի էությունը ի՞նչ է, գիտեք, որ մենք շատ կարևոր է մեր համար, որ մարդը մեր ուշադրության կենտրոնում լինի։ Սա կոչվում է մարդակենտրոն ընկալում։ Օրինակ, Աստծո համար տիեզերքը ստեղծող, երկնքի հրեշտակները ստեղծող, երկրի վրա ամեն բան ստեղծող Աստծո համար կենտրոնը ով է? Ադամն ու Եվան։ Ինչի համար? Որտեղ դրանց հատուկ ոչ միայն իշխանություն տվեց, հապա Աստված սրանց ինչ տվեց, իր պատկերն ու իր նմանությունը տվեց, եւ իշխանություն տվեց տիեզերքի վրա եղող ամեն բանի վրա իշխելու։ Ինչ շատ մեծ է իշխանությունը։ Երբ որ սրանք մեղ գործեցին, Աստված այնքան սիրեց մարդուն, որ կաշվից շորեր կարեց ու հագցրեց։ Տղամարդկանց տղամարդու շոր, կանանց կանացի շոր։ Որտեղից վերցրեց կաշի, Աստծո ստեղծած բույսերը կաշի չեն արտադրում։ Աստված զոհարեց։ Այս Աստծո արած զոհն էր, որ օրինակ եղավ Ադամի սերնդի զոհեր անելու։ Ինչ էին անում մարդիկ։ Մարդիկ, երբ որ անասունը զոհում էին, ասում էին, Տեր Աստված, ես պետք է մեռնեմ, այս անասունի արյունով իմ մեղքերին թողություն շնորի։ Հիմա մենք գտնվում ենք մի նոր ժամանակներում, երբ որ Քրիստոսի արյունը մեզ փրկագնել է։ Քրիստոսը փողը, ոսկին, արծաթը, թանկարժեք քարերը չէին բավարարի միլիոնավոր տոննաներով, որպեսի մարդիկ կարողանան հագեցնեն Աստծո արդար դատաստանի ձգտումը։ Դրա համար ի՞նչ արեց Աստված։ Աստված իր որդու արյունով մեզ փրկագնեց փառք Աստծո։ Եվ ամեն կիրակի Աստված այդ հաղորդության Սուրբ խորհրդի միջոցով մեզ տալիս է իր մարմինն ու արյունը, որպեսզի մենք հավիտենական արժեքները մեր կյանքի մեջ հաստատող, ձգտող այդ արժեքներին հավատարիմ մնալու կյանք ունենանք։ Տերը թող ամենքիս օրհնի։ Սրանք կարևոր բաներ են։ Ի՞նչն է կարևոր բան, որ Աստված այդ մարմինն ու արյունը տալիս է մեզ ուտելու, որպեսզի մեր կյանքում կարողանանք հավիտենական արժեքները ընտրենք, ժամանակավոր բաները, երկրորդական բաները հավատարմությամբ կատարենք և այդպես ընթանանք։ Հիմա շատ կարևոր մի հատ դրույթ այս ամեն բաների մեջ։ Սա պատասխանատվության զգացողությունն է։ Երեկ այդ ամերիկյան նորություններում գրել էին, որ Ռոմի պապը մտածել է, որ սարկավակ կին ձեռնադրի։ Ինչի է այդպես մտածել։ Ես առաջ շատ վատ էի այս բանին։ Մտեք եկեղեցի, քանի տոկոսն է տղամարդ։ Ո՞ւր են այդ տղամարդիկ, ո՞ւր են այդ ընտանիքի գլուխները, փախած են ժողովուրդ։ Մենք փոխանակ գլուխ ընենք, ո՞տ են գնում։ Մեր պատասխանատվությունը շատ հեշտ է, ես ամեն բան հանձնում եմ կնոջս, մի քանի կոպեկ փող էլ անգնում ձեռս, էդ էլ եմ հանձնում, ես տնից փախնում եմ, չկա։ Թող ինքը այդ հարցերը լուծի։ Ո՞նց լուծի։ Աստված իրեն այդ համապատասխան շնորհքը, տաղանդը չի տվել։ Եվ այսօր մեր ամբողջ ժողովուրդը մեծ մասը գրեթե այդ վիճակում են։ Տղամարդկանց մի մասն էլ իսլամական ըմբռնումներ ունեն։ Կնիկս ինչ ասեմ լսի, կտամ աշկդ կհանեմ ու խփումել են։ Էս ի՞նչը։ Էս քրիստոնյա։ Ի՞նչ կապ չունի։
Եթե մենք հավատում ենք, որ այր ու կին մի մարմին է, հիմա դուք տենաք, ես ինձ ծեծում եմ, ինչ եք մտածում, ասեք, դեպրեսիա, հիմա քաղաքավարի բանկը, բժական չեն ասում, ասում են դեպրեսիա է Համլետը, արի Համլետ ջան, նստի ստեք, հնանք մի հատ կոֆե բերենք, մարոժնի բերենք, երևի շոկից դեպրեսիա ես, մենք շատ տարօրինակ մարդիկ ենք, ուրեմն երբ որ ես մկրտվում եմ, կամ մկրտությանս ուխտը վերականգնում եմ, կամ հայերեն ասած ապաշխարում եմ, դարձի եմ գալի, Աստծուն եմ մոտենում, ես վերցնում եմ պատասխանատվություն իմ վրա։ Եվ ես պատասխանատվությունը շատ կարևոր բան է, որ մենք այսօր զուրկ ենք։ Ինչ է ասում ես պատասխանատվությունը։ Ես պատասխանատվությունը ասում է, դու չես կարա հայր մերը եզակի աղոթես։ Դու չես կարա այդ աղոթքը փոխես, որտեղ Հիսուսն է այդ աղոթքը սովորացրել։ Հիսուսը մեզ ասում է ների մեր մեղքերը։ Ես սաղում, ես ճանաչում եմ։ Աղոթքից հետո, երբ որ դու մեկին ասում ես, դու մեղավոր ես, ուրեմն չես հավատում, որ դու եւ Աստված խնդրել ես, որպեսզի դրա մեղքերը ների։ Սա կարևոր հարցեր են։ Սա նույնն է, որ ես պատասխանատվությունից փախչում եմ։ Հայ եկեղեցու ընկալումը կոչվում է առաքելական ընկալում։ Ինչու՞ է այս առաքելական ընկալման էությունը։ Առաքելական ընկալման էությունը սա է, որ մենք, որ եկեղեցին մեկ է եղել, մի մարմին է եղել, բաժանված չի եղել, մարդիկ չեն նստել մտածել, ասել մի հատ եկեղեցի հնարեմ, ես դառնամ կաթողիկոս, ոնց որ այս 15-րդ դարում ընդհանրապես համը հանեցին, այնքան դառան, մոտ 2500 տեսակ է։ Եվ ավելի, հելը որ մանրամասները հաշվես ավելի շատ են, ինչ է սա, երբ որ եկեղեցին ընդհանրական էր, սրանք հավաքվեցին և ժողով գումարեցին, ընդունեցին Նիկիով հանգանակը, հիշում եք, որ մենք եկեղեցում ասում ենք, չէ, այդ ամբողջի եպիսկոպոսների ղեկավարը ով է եղել, մի հատ, ի՞նչ է եղել, Սալկովը, Աթանասը եղել է Օչումով Սալկովը, ոչ մեկը չէր ասում, գիտես, ես եպիսկոպոս եմ, այդ Սարկավակը ով է, որ տես լավ բաներ է ասում։ Հրեշտակը, բայց սաղ տենում են, որ Աստված այդ մարդու հետը ու խոնարհվում են, հիչ կապ չունի իր կոչումը։ Բայց իշխան բանացեցին չարաբարտերը։ Այդ պարտավոր է։ Միլիոն տեսակ։ Այո։ Ուրեմն ի՞նչ է եղել, էությունը ի՞նչ է, որ եկեղեցին ինքը, ինքնա կազմավորման պատասխանատվության հսկա մի բան էր և ինքը կարողանում էր հստակ կողմնորոշվել ինչ անի, ինչ չանի։ Այսօր մենք Աստծուն փառք ենք տալիս սրա համար, բայց մենք պետք է հասկանանք, որ ամեն հաղորդություն ստանալուց մենք մեծ պատասխանատվություն ենք վերցնում, մենք Աստծո դեսպաններն ենք։ Բայց մի ուրիշ բան էլ ենք տեսնում ես Եզեկիելի մարգարեության մեջ, երբ որ երկինք գնանք, Աստված պիտի ասի, «Այ Համլետ ջան, ապրես, դու լավ տղա ես, սաղ կյանքդ ամեն բան թողած ինձ է իր ծառայում»։ Կարող ասի, բայց դրա հետ էլ ի՞նչ ասելու, դե ասի, «Էն օրը էն մարդու հետ, որ խոսացիր, Հիսուսից չխոսացիր, այդ մարդը ես էի ուղարկել քո մոտ, որ իմանար մեղքերի թողության և քավության համար»։ Ինչ է գրած, այդ մարդը եթե անբարշտության մեջ մեռնի, նրա արունը քեզանից են պահանջելու, ի՞նչ է նշանակը մարդու արուն պահանջել, հաստորեն ես սպանություն եմ գործել, մեղա Աստծո, ես էլ լուրջ բան է, Աստվածը նենց է դասավոր է, որ այդ մարդը եկել է տրանսպորտում նստել է քո կողքը։ Աստված նենց արել, որ այդ մարդը եկել է քեզ ասում է, «Ախպեր, բա ի՞նչ անենք, սասնա ծռերը սենց արին, չէ, բա մենք ի՞նչ անենք»։ Մարդը եկել քեզ ասում է, «Ի՞նչ անենք»։
եւ եւ մենք չենք կարող ասենք այդ մարդուն ինչ արել նրա արունը աստվածից ազել պես ասում ես եկել երկրորդ բանը այս պատասխանատվության զգացողությունը շատ լուրջ զգացողություն է մի հատ ես ձեզ դեպ պատմեմ որ էլի եմ պատմեմ Ուրեմն ես Գյումրի, որ երկրաշարժ եղավ, մեծ վրաններ տարան, երեխեքի սկսեցին ընդ էդ դպրոց դասեր տալ. Ես մանկավարժականը տես տաղանդ հանճար չունեմ, գնացի ասին արի էդ երեխեքին մի հատ դաս տուր. Ես որ գնացի էս երեխեքը պարկած են էս սեղանների վրա, ծերվել է դրանց, մեկը քիթներ քանդը, մեկը մազներ սենց քաշում, երեխային էլ ականջը սենց են անում, երեխային էլ, ես պարկած են սենց, համարը սա հոգնած, երևի տանջված, ասի բալիկներ ջան, ես ձեզ հետաքրքիր բան եմ ասում ասեմ, մենք ասեցի հասարակ բաներ չենք իրակ Մենք աստծո պատկերը ու նմանությունն ունենք, չեք հավատա։ Իս երեխեքս էլ շտկվան։ Այդ քթի քանդելը, ականջի փորելը, մազերը քաշելը թողի։ Ուսանց նստել են արժանապատիվ։ Իրանք հասարակ պարտիկ չեն։ Նրանք աստծո սավակներն են։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այսօր մենք էլ նույն կարգավիճակի մեջ ենք։ Մենք հասարակ մարդիկ չենք։ Մենք աստծո դեսպաններն ենք այս երկրի վրա, աստծոն համապատասխան կյանք ապրելու Տերը թող մեզ շնորհքանի։ Ամեն։ Սա կարևոր դրված կա մեր կյանքի մեջ։ Եվ ի՞նչ է ավետարանը այս բանին ավելացնում, որ մենք կարող ենք հատուկ տեսակ աստծո խնդրել, համապատասխան ուժ, համապատասխան զորություն, համապատասխան առաջնորդություն, որպեսզի թե անհավատների, թե քրիստոնյաների հետ խաղաղություն ունենան, որքան հնարավոր է։ Եվ այնպես մի հատ կյանք ունենան, որ մարդիկ տեսնելով մեզ, ինչ անեն, փառավորեն հորը, որ երկնքում է։ Դժբախտաբար ամեն մարդ, որպես քրիստոնյա, տարբեր ակնկալություններ ունի։ Օրինակ, Այդպես անկեղծ եմ էլի ուզում այս բաներն ասեմ։ Օրինակ մարդիկ, որ հիմա ունեն քրիստոնյա, հա դուք արտասահմանից օգնություն եք ստանում։ Մարդու ուղեղը մենակ է ճանապարհը։ Ասի չէ, արտասահմանից չէ, ընդդեից ենք ստանում։ Մենք քեզ ուզում ենք ասենք, որ մեղքերի թողություն, խաղություն ունես։ Տեսեք, մարդու միտքը կարա ուրիշ տեղ աշխատի, կարա ուրիշ բաներով աշխատի։ Այսօր ժողովուրդը նենց է ապրում, որ այսօր բոլորս օգնության կարիք ունենք, ֆինանսական դժվարություններ ունենք, բարդություններ ունենք եւ այլն, չէ՞, բայց մենք պետք է կարողանանք տեսնենք Աստծո ձեռքը մեր նեղությունների մեջ։ Այս շատ կարևոր բան է, որ ասում եմ, մեր ամեն օրյա հացը տուր մեզ այսօր։ Աստված մեզ սովորեցնում է, կախված ենք իրանից ամեն օրվա օրհնությունների հետ։ Եվ մենք տեսնում ենք, երբեմն շատ է տալիս, ասենք ես սպասում էի 10 գրամ, տալիս է 10 կիլո, երբեմն սպասում էի 10 գրամ, ոչ մի բան է, չի տալի, ասում եմ, տենամ, այս մարդը, այս պատասխանատվության զգացումը, այս պարտականությունների զգացումը սիրով է գործադրելու, Ես նյութից կախված փոխվելու եմ։ Ուրեմն մենք շատ լուրջ պետք է վերաբերվենք այս հարցին։ Մեր մեծ եղբայրները մի հատ հետաքրքիր բան էին պատմում, ասում են, նայեք, ձկները աղի ջրում են ապրում, օվկիանոսում, չէ՞, բայց ասում է, իրանք անալի են, մինչև աղ չանես, չես էլ կարա ուտես, անհամար։ Ինչի համար։ Մենք մեղքի աշխարհում ենք, Աստված կարա մեզ ընդ զորություն հագցնի, որ քայլ առ քայլ ընթանանք առանց մեղքի, առանց ապականության, առանց խավարի գործերի, իր Սուրբ Անունը փառավորող զավակներ լինենք։ Ուրեմն, մեր հիմնական հարաբերությունը Աստծո հետ է։
Եվ ես Աստծո Սուրբ Հոգին գալիս եմ մեր մեջ, որպեսզի մեզ համապատասխան ուշ, զորություն, իմաստություն, գիտություն տա այս աշխարհի մեր նման մարդկանց հետ հարաբերվելու, որոնք երկու մաս են բաժանվում. Առաջինը քրիստոնյաներ, այն անունով քրիստոնյաները մյուս դասակարգին անենք, ոչ քրիստոնյաներ դասակարգին. Կարան շատ լինեն, կարան քիչ լինեն, մենք շատ ու քիչ իրավունք չունենք հաշվենք, հիշում եք, Մարգարեն ասում է, մենակ ես եմ մնացել սաղին սպանել, հիշում եք, Աստծո, մի չես խոսում, 7000 մարդ ունեմ, որոնք պահաղին երբեք չեն երբեք պահել. Այս կոմունիզմի ժամանակ շատ ես երբեք չեմ անում տես գլխնի եկեղեցիների գոյությունը, ուրեմն շատ գլխնի եկեղեցիների վարդապետներ, նամնան կաթոլիկ եկեղեցու կամ օրթոդոքս ռուս եկեղեցու, գալիս էին, խոսում էինք, զրուցում էինք, օրինակ ասեց մեր լավ եկեղեցու կանոններն իմացողները ճեմարան են բացում, բայց մի հոգու հետ են պարապում, երկու հոգի լի, իսկ ույն բռնում էին, դատում էին, մի հոգու հետ նստում պարապում է, պատկերացրեք այդ մարդը ինչքան էր աշխատում, և սրանք աստվածաբանություն ամեն բան պարապում էին այս մարդկանց հետ, որպեսի զարգանան. Այս մարդը մի հատ դեպք ասեց, երևի ուր գնացել էր, հարցրել էր, սավասել էին, ասեց ձեր երեխեքը պիոներ եղել են, ասեց չեն եղել, ասեց խի, ուրեմն ես մեր երեխեքին ամեն ինչ ես ուսուցիչներն անում էին, որ այդ վսկապ կապեն, ասում էին չենք կապի, որ Լենին ասեն Լենին է իմ պապին, ասում է չէ իմ պապը Կարմիկն է, չէին ասում. Սրանք էլ ինչ էին աշխատում, քրեական գործ պատմեցին, որ ես ու ջեման կինս ենք ասել, որ տենց արեք, իրանք ասում էին չէ, իրանք տենց բան չեն ասել. Ինքը ինչ հետաքրքիր բան ասեց, ասեց ձեր դպրոցում, երեխեքի դպրոցում քանի հոգի պիոներ չի եղել, ասեց մի հոգի, ասեց դու գիտես ուրիշ երկրներում ոնց է, ես շատ նախանցել եմ Լատվա, Լիտվա, Էստոնիա. Մեկ երկուսին են համուսել, որ պիոներ դառնան. Մենք ամեն չարի ամեն բաներին կարանք հարմարվենք, մի քիչ լավ լինեն, հետո ինչ կլինի, հետո կորուստ. Սիրելի եղբայրներ և քույրեր, մենք շրջապատված ենք մարդկանցով. Լավ մարդիկ կան, վատ մարդիկ կան, հպարտ կան, անբարիշտ կան, այսօր Եզեքիելի մարգարեությունը լսիք, ասում անբարիշտը իմ խոսքի ամեմատ պիտի մեռնի, նրա մահը ես քեզնից եմ պահանջելու, Տերը թող մեզ նենց մի հատ կյանք ապրել տա, որպեսզի ես պարտականությունը և պատասխանատվությունը, որ Տիրոջից ենք ստացել, այդ մեծ կոչումը, որ Աստծուց ենք ստացել, Աստծուց զավակներ ենք, Փառք Աստծո, այդ կոչումների համապատասխան ապրենք, ընթանանք, քայլենք և կարողանանք Աստծուն մոտենալ ճշմարիտ սրտով, լեցուն հավատքով, մեր խղճմտանքը, մեր սիրտը կեղծ խղճմտանքից մաքրած, և կարողանանք անկեղծ սրտով կանգնել Աստծուն ու ասել, ես պարտական չգտնվեցի, ամեն օր մեր աղոթքը թողես հայրմերով, հիշենք հայրմերի ես մեր աղոթքի նյութերը, Տերը իրեն արժանավոր իր անվան համապատասխան արժանավոր զավակներ մեզ դարձնի, ամեն։